Վանաձորի պետական բժշկական քոլեջում հաղթական տրամադրություն է։ Մայիսյան հաղթանակներին նվիրված միջոցառման առիթով քոլեջի 30-ից ավելի ուսանողներ ճերմակ խալաթները փոխարինել են սիվորական համազգեստով։ Միջոցառման նախաձեռնողը քոլեջի հայոց լեզվի և գրականության դասախոս Նարինե Բոջուկյանն է։ Ուսանողները հենց իրենք շատ ոգևորված են և մեծ խանդավառությամբ մեր երիտասարդները մասնակցում են միջոցառմանը, իրենք էլ ինձ շատ օգնեցին, որովհետև իրոք շատ պատրաստական մասնակցում են և շատ ակտիվ են։ Պատմական ակնարկ մեծ հայրենականին այնուհետև 90-ականներ։ Ուսանողները խոսում են հայրենիքից ու հայրենասիրությունից ու հայոց պետականության կերտման ճանապարհին հայ հերոսների սխրանքներից։ Մեծ արվում է հայ զինվորն ու հայ զինվոր ծնող մայրը։ Ես հասկանում եմ այն քուրիկներին, այն ծնողներին, որոնք սպասում են իրենց տղաներին, իրենց եղբայրներին և ամեն ինչ լավ կեղնի։ Հատերականացված բեմականացումներ համեմված հայրենասիրական տողերով ու երաժշտական կատարումներով։ Հայրենասիրությունը տարիք ու սահմաններ չի ճանաչում, ասում է Վանաձորի պետական համալսարանի ուսանողուհի Ռիմա Հովսեփյանը, ով քոլեջում սովորող քույրիկի միջնորդությամբ է եկել միջոցառմանը և երաժշտական կատարումներով տոնական տրամադրություն է փոխանցում հանդիսականին։ Այնքանով եմ ուրախ, որ կարողանում եմ իմ տաղանդով, իմ հնարավորության չափով կարողանում եմ տոնել օրս, տոնել հաղթանակները։ Ես քո շարունակությունն եմ։ Մեր սրտերը նույն երաժշտությամբ են բաբախում, նույն երազանքները, նույն կարոտներն ու մտքերն են թոթովում։ Միշտ բարձր պահիր գլուխդ, Հայաստան։ Մենք քո զավակներդ ապրում, պայքարում և հաղթանակներ ենք տանում քեզ համար, որովհետև քեզանով ենք ուսեմանում։ Հայրենասիրական տողեր, երաժշտական ու պարային կատարումներ զինվորներին նվիրելուց հետ մասնագիտական ճանապարհին ուսանողները վստահեցնում են հայ զինվորին առաջին օգնությունը ցուցաբերելու համար հարկ եղած դեպքում առաջնագիծ էլ կգնան։ Հարկ եղած դեպքում անպայման կհայտնվեմ առաջնագծում և առհասարակ հասարակության մեջ կփորձեմ իմ օգնությունը ցույց տալ բոլորին, անկախ իրենց մասնագիտությունից, դիրքից։ Կարողանում եմ ժողովրդին ցույց տալ, որ ես նույնպես կարող եմ հայրենիքի սպիտանի մարդ լինել։ Միջոցառման ավարտին մասնակիցներին երախտիքի ու շնորհակալության խոսքը հղեց նաև քոլեջի տնօրեն Ջուլիետա Ջոկլինյանը։ Ինշան Մայիսյան հաղթանակների միջոցառումը եզրափակվեց տոնական հրավառությամբ։ Հերմինե Այվեսյան, Կամո Ծատուրյան, Հորի հեռուստաընկերություն։